Վերջին ամիսներին Ադրբեջանը ընդունել է մի շարք սահմանադրական փոփոխություններ Նախիջևանի ինքնավար հանրապետության վերաբերյալ։ Նախկինում Նախիջևանի սահմանադրական նախաբանում նշվում էր, որ ինքնավարության հիմքում ընկած են 2021 թվականի Մոսկվա և Կարսի պայմանագրերը։ Նոր փոփոխություններով այդ հղումները հանվել են սահմանադրությունից։ Այսինքն Բաքուն իրավական առումով նվազեցնում է արտաքին ազդեցությունը և փաստացի ամրագրում իր լիազորությունները Նախիջևանի շուրջ։ Առաջին հայացքից Նախիջևանի սահմանադրության այս փոփոխությունները թվում են տեխնիկական կամ վարչական քայլեր, բայց իրականում դրանք ունեն երեք հիմնական մոտեցում։ Առաջինով նվազում է Նախիջևանի ինքնավարությունը։ Երկրորդով ուժեղանում է Ադրբեջանի կենտրոնական իշխանության վերահսկողությունը այդ տարածաշրջանի վրա։ Եվ երրորդով նախկին իրավական հիմքերը, այսինքն Մոսկվա և Կարսի պայմանագրերը, փաստացի դուրս են բերվում Նախիջևանի սահմանադրության իրավական հիմքից։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։